Ընտրական շրջանի միջանկյալ փուլում հարցումներ է անցկացնում, որ մոնիտորինգի ենթարկի հանրային կարծիքը ավելի ցրատապ սոցիալ-քաղաքական խնդիրների շուրջ։ Խնդիրը հետևյալն էր. Երկու խոշոր իրադարձություն է եղել Հայաստանում, մեկը հայ-թուրքական սահմանի բացման փորձերը և Ռուսաստանի հետ համաձայնագրի կնքումն է նոր։ Եվ երրորդը դա համաշխարհային ճգնաժամի հետևանքները Հայաստանում։ Մենք սովորաբար ունենք ընտրանք ազգային 1650 ընտանիք, բոլոր մարզերում բնակվող և Երևանում։ Մենք ընտրում ենք ըստ սեռի կրթության տարիքի, որն ունեն համաչափ 1650 չափած բնակիչ ընտրելու համար մենք դիմել ենք 2780 հոգու, իսկ 40% հրաժարվել են, չեն հետաքրքրվում քաղաքականությամբ, միայն 60% են տարբերաստիճանի հետաքրքրություն դրսևորում սոցիալ-քաղաքական իրավունքների վերաբերյալ։ Ինչպես է ազդեցություն թողել հանրապետության մարզի համայնքի և ընտանիքի համար։ Սորաբար, երբ որ հարց են տալիս, ինչպիսին է ճգնաժամի հետևանքը, հարցողը բավականին անորոշ է ընկալում հարցը, որտեղ չի հասկանում ինչ առումով։ Դրա համար մենք միշտ բաժանում ենք 4 մասի, և հետարքիրը այն է, որ հաճախ հանրապետությունում, մարզում, համայնքում վիճակն ավելի վատ է լինում, քան իրենց սեփական ընտանիքում։ Դա մեր ազգային մենտալիտետն է։ Նախաճգնաժամային շրջանում բնակության 60% բավականին բարեկեցիկ կյանք էր վարում, իրենց գնահատականը 40%-ը բավականին վատ, այդ 40-ից 10%-ը իրեն համարում էր բավականին ճգնաժամային վիճակում։ Բոլոր դեպքերում ընտանիքում իրավիճակը մինչև քանի երևի 65% ամեն ինչ լավ է, բայց համայնքում լավ է 40%-ի մոտ։ Անփոփոխ վատ է 25%-ի մոտ, որը համընկնում է պաշտոնական աղքատության շեմին, ավելի է վատացել 45%-ի մոտ։ Հիմա սենց է, այս 40-45%-ը մենք միշտ գտել ենք, որ միշտ վատ են ապրել, 25%-ը անփոփոխ վատ և 45%-ը բարեկեցիկ կյանք վարողների մի մասը միանգամայն աղքատացել են նախ գների բարձրացման հետևանքով, աշխատանքի կրճատման, աշխատանքի կորուստի պատճառով, այսինքն եկամուտների և դրսից եկող օգնությունների հետևանքով։ Վաղաժամը խոսել ձայների վերջնական բաշխման վերաբերյալ, մոտավորապես ես կարծում եմ, որ 6 կուսակցություն շանսեր ունեն անցնելու, 3-ը իշխանական, դա ՀՀԿ-ն, Բարգավաճ Հայաստանը և ՕԵԿ-ը, և 3-ը ընդդիմադիր, դա Հոյիդան է, Ժառանգությունն է և ՀԱԿ-ը։ ՀԱԿ-ը Երևանում մեծ աջակիցների թվաքանակ ունի, եթե նա կարողանա մի քիչ մարզերում ձայներ հավաքի, նա միանշանակ կանցնի ապագա նոր խորհրդարան։ Քաղաքական ասպարեզ ուսումնասիրում եմ 87 թվականից, 60% իշխանամետ են, 40% ընդդիմադիր, այդ հարաբերակությունը։ Ընդդիմությունը բավականին պարակտված է այն առումով, որ կա ներժողական ընդդիմություն ՀԱԿ-ի դեմքում, կա կենտրոնամետ, որը Հոյիդան է, չափավոր ընդդիմությունը դա Ժառանգությունն է։